Իրանը կրկին հզոր դարձնենք կարգախոսը 10 տարվա դադարից հետո վերադարձել է ամերիկյան քաղաքական օրակարգ։ Սենատոր Լինդսի Գրեհեմն է Դոնալդ Թրամփի հետ լուսանկար հրապարակել գլխարկին այս գրությամբ։ Կարգախոսի ակտիվացումը համընկնում է Իրանում սոցիալ-տնտեսական լարվածության սրման հետ։ Դժգոհությունները վերածվել են բողոքի ցույցերի։ Ցույցերն ընդգրկել են 78 քաղաք և մոտ 200 բնակավայր։ Բողոքի ալիքը սկսվել է ազգային արժույթի արժեզրկման և գնաճի հետևանքով, ապա որոշ շրջանակներում ստացել նաև քաղաքական երանգ և ուղեկցվում է անկարգություններով։ Իշխանությունը առևտրականների շրջանում սկիզբ առած խաղաղ ցույցերի նկատմամբ կառուցողական է տրամադրված։ Բողոքի ակցիաներն օրինական են, բայց դրանք տարբերվում են անկարգություններից։ Մենք խոսում ենք ցուցարարների հետ, պաշտոնյաները պետք է խոսեն ցուցարարների հետ, բայց անկարգության մասնակիցների հետ խոսելն իմաստ չունի։ Անկարգությունների մասնակիցները պետք է պատժվեն։ Փողոց են դուրս եկել միջին խավի ներկայացուցիչները, առևտրականներ, ձեռնարկատերեր, վաճառականներ, իսկ շուկան Իրանում կարևորագույն քաղաքական և տնտեսական դեր ունի։ Իրանի կառավարությունը կամ իշխանությունը պատրաստ է երկխոսել, բայց դատելով հոգևոր առաջնորդի սահմանումից անկարգություններ հրահրողների խռովարարներին արձագանքը լինելու է կոշտ և մենք տեսնում ենք այդպիսի արձագանք։ Սոցիալական պահանջներին զուգահեռ ցույցերում հնչում են նաև քաղաքական կոչեր։ Ցուցարարների մի մասի կարգախոսներում շրջանառվում է արտաքսման մեջ գտնվող Ռեզա Փահլավիի անունը։ Նույնիսկ պահանջում են երկրի ղեկավարության հրաժարականը, Գերագույն առաջնորդին են արդեն հայտարարում և նաև ուշագրավ է, որ այս անգամ շատ էին կոչերը Իրանի արտաքսման մեջ գտնվող այսպես թագաժառանգի հետ վերադարձի պահանջով։ Ներքին զարգացումներից բացի իրանագետները զգուշացնում են նաև արտաքին գործոնի վտանգի մասին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հնչող հայտարարությունները և Վենեսուելայի շուրջ վերջին զարգացումները համեմատություններ են առաջացնում։ Դոնալդ Թրամփն իր ճեպազրույցներից մեկում հայտարարել է, որ Վենեսուելայից հետո հնարավոր հաջորդ ռազմական թիրախների շարքում տեսնում է նաև Իրանին, որ դեպքում կմիջամտեն Միացյալ Նահանգները, իրանագետն է պարզաբանում։ Իրանի իշխանությունները չպետք է, ասեմ այսպես, կրակեն ցուցարարների վրա եւ այս դեպքում Միացյալ Նահանգները կմիջամտի, կգա օգնության, մենք չենք ունեցել որքանով հիշողությունս ինչ չի դավաճանում, որևէ դեպք Իրանում ետների ունենան բողոքի գործողություններ եւ Միացյալ Նահանգների նախագահի արձագանք, հետեւաբար սա էլ աննախադեպ երևույթ է։ Իսրայելի արձագանքը ևս աննկատ չի մնացել։ Բենյամին Նեթանյահուն Թրամփի հետ Ֆլորիդայում ունեցած հանդիպումից հետո կառավարության նիստում բավականին կոշտ պահանջներ է ներկայացրել Իրանին։ Նա նշեց, որ Իրանի հարստացված ուրանը պետք է հանվի երկրի տարածքից, իսկ միջուկային օբյեկտները գտնվեն ՄԱԳԱՏԷ-ի խիստ խստագույն վերահսկողության ներքո։ Եվ չի բացառում, որ այս ամենի խորապատկերին, այս ամենի ֆոնին նաև արտաքին միջամտություն լինի, թեպետ ռազմական գործողություններ Իրանի դեմ։ Մասնագետների գնահատմամբ առանց արտաքին միջամտության բողոքի ալիքը ավելի հավանական է, որ մարի։ Այդուհանդերձ Իրանում տեղի ունեցող գործընթացները միայն ներքին հարց չեն։ Տարածաշրջանային լարվածության խորացման դեպքում դրանք կարող են դուրս գալ երկրի սահմաններից, անմիջական ազդեցություն ունենալով նաև Հայաստանի անվտանգային միջավայրի վրա։ Սեդա Գյուրեղյան, Նորայր Հակոբյան, Անդրանիկ Մանսուրյան, ABC Media։